դեմքորս զարմիկի ընկերոջ քույրը ասում է, որ մոծակի կծելուց կարելի է շաքարախտով հիվանդանալ, զգուշ կլինեք, հա՞։ Այն օրը կարդացի, որ այդ ձեղջուրների և կարիչների համար բախտավոր տարի է լինելու ու քովիդ մովիդ չեն հիվանդանալու։ Նենց որ կարանք արխային լինենք, բախտներս բերեցելի։ Այն օրը իմացա, որ պոլիկլինիկայում ձախ ձեռքի ռենտգենով գուշակում են, թե աղջիկները երբ են ամուսնանալու։ Կարող է զարմուհուտ ուղարկես։ Լսի, մի հատ սայթում կարդացել եմ, որ պատվաստանյութերը ստանում են կոկորդիլոսի արյունից։ Ու եթե պատվաստվես, կոկորդիլոս կդառնաս։ Մի 4 տարի, չէ։ Բայց դե մի անգամից չէ, էլի, մի քանի տարի հետո։ Թույլ մի տվեք, որ ապատեղեկատվությունը շփոթեցնի ձեզ։ Ձեր առողջությունը շատ թանկ է։ Մշտապես ստուգեք ձեր տեղեկատվության աղբյուրները առողջությանը վերաբերող հարցերում։